Շնորհակալ եմ բոլորից, շնորհակալ եմ ժյուրի բոլոր անդամներից, որ ես մրցանակ ինձ տվեցիք, սա դիպլոմային աշխատանքներ։ Մրցանակ մասնակցությունն ես պարապում արդեն հաղթանակ։ Շնորհակալ եմ ժյուրի բոլոր անդամներից, ձեր աշխարհի ամենաբարձր ճաշակները։ Եթե ես ձեզ առաջարկել իմ ֆիլմում խաղալու։ Yes! Այո! So, ես պիտի ասեմ, որ մրցանակը իհարկե շնորվել է Հայկական համայնապատկեր անվանակարգում, Հայկական համայնապատկեր անվանակարգի ժյուրիի կողմից. So I have to say the nomination was given to Gagik Madoyan by the Armenian Panorama Jury, which is going to be on this stage hereafter. Հայկական համայնապատկերի ժյուրիի կողմից մրցանակը հանձնվել է Gagik Madoyan-ին.